Սաղին բարև, այսօր ես ցույց եմ տալու ձեր և կարդալու եմ և քննարկելու ենք Minecraft Simulator 2-ի օձիվները։ Դե գնացինք։ Ուրեմն առաջի отзывը կարդանք. Здравствуйте, разрабы Minecraft Simulator 2, я хочу, чтобы вы добавили Лада Гранта, и ещё я хочу, чтобы вы всем подвеску, и ещё я хочу, чтобы вы добавили режим дождь, дождь, закат, и ещё я хочу, чтобы вы добавили машину ВАЗ 2135. Я хочу, чтобы в Лада Веста был Лада Веста и ДПС. И ещё спасибо разрабы такой крутой, прикольной игры. Երկրորդ отзывը կարդանք. Я бы поставила, если то можно было, то 0,5 звезды, потому что такой большой минус — это реклама на каждой минуте. Вообще игра нормальная. Ուզում եմ ասեմ, որ դե ռուսերեն լեզուն կերած է, համարյա ոչ մի բան չի հասկացվում, սա սխալներով է գրած, երևի դպրոցական երեխա է, բայց չի կարող նորմալ գրի, կամ էլ այն Google բանով է, ձայնավորող տենց բանով, սարքով էլի, հենց այդ դրանով է использовать արել, ու դրա համար էլ տենց է ստացվել, խորհուրդ եմ տալի դրանով չօգտվել։ Հա, ու մեկ էլ ռեկլամները, որ ասում է։ Ռեկլամները, դե եթե ռեկլամներ չլինեին, разработчիկը չէր կարողանալու փողեր աշխատել, շատ քիչ էր աշխատելու, մի գոնե աշխատում է։ Ու մեկ էլ ռեկլամները ինքը չի անում, այդ ուրիշ բաներից է գալի։ Դրա համար մի գրեք ռեկլամների համար, որ վատն է, բան է։ Так, ուրեմն երրորդ отзывը. Почему реклама каждые 3 секунды? Я не понимаю, можете исправить, пожалуйста, и тогда поставлю 5 звёзд, а так всё нормально. Ուրեմն հիմի պատասխան է։ Նախ ռեկլամը ամեն 3 վայրկյան չի լինում, կարող է մի 4 րոպե անցնի, նոր լինի նորից։ Ու մեկ էլ, որ ասում էր, եթե ռեկլամները հանեին, կլիներ և կլիներ 5 աստղ, որ ռեկլամները չլինեին, разработчիկը вообще փող չի աշխատելու։ Ու մեկ էլ, որ ասում էր, այդ վաղ 5 աստղ կդնեի, կա էլ գոնե հիմի, որովհետև ռեկլամա անում, բայց խաղը լավն է, կամ էլ 4 աստղ, որովհետև մենակ ռեկլամը հիմա է դժգոհում։ Հա, ու մեկ էլ, եթե չեք ուզում ռեկլամը լինի, պրոստը ինտերնետը գնում եք, խաղի մեջ եք մտնում, կամ էլ մինչև խաղ մտնել ինտերնետը անջատում եք ու մտնում եք խաղալու։ Կամ էլ եթե կարտ եք անում, ինտերնետով մտնում եք, կարտա եք անում, մի հատ կարտա եք ընտրում, այդ կարտեն արդեն играть եք սեղմում, անջատում եք ինտերնետը, վերջ, դուք առանց ռեկլամի հանգիստ խաղում եք, վերջ, էտա էլի, չորրորդ отзывը, գնանք։ Игра, не знаю, даже не знаю, даже эта игра, у неё куча, куча, куча реклам, когда начинаешь заходить мной или другой мир, всегда там реклама, всегда, никогда не бывает такого гига, куча, куча, гига, мега реклама։ Հիմի դրա պատասխանը։ Ուրեմն, սկզբում ռուսերենի լեզուն պրոստը աղավաղված է։ Ոչ մի բան չհասկացա։ Լեզուս ջարդեցի, ինչքան կարդացի։ Լավ, հետո էլի բան, մի բառը մի քանի անգամ գրել է։ Կուչա, կուչա, գիգա, գիգա։ Լավ, հետո ու ռեկլամները արդեն ասել եմ, լիքը, լիքը անգամ արդեն ասեցի այդ ռեկլամների համար։ Չի կարա ռեկլամ չլինի։ Դուք էլ կարող եք խաղ ստեղծեք ու ռեկլամներ դնել։ Համ էլ դուք չեք էլ կարող խաղ ստեղծել։ Համ էլ էս մեկը կարդանք։ Много очень рекламы, физика недоработана։ Հիմի դե դրա պատասխանը։ Թե հիմի էդ որ ասում ա, էդ որ սկզբի բառերը նախ շփոթել ա տեղով, չեմ հիշում ինչ բառեր էին։ Ֆիզիկան էլ ինքը կարա настройքից փոխի, սիրունացնի, կամ վիսոկի դարձնի։ Ռեկլամներն էլ ոնց որ չկար, չեմ հիշում։ Էս մի отзывы։ Физика просто отсутствует. Врежется не очень маленькой скорость, машину я включил, она большой, там ничего, с трамплина прыгает чуть, помнится, поменяться, игра чисто сырая։ Ստեղ ռուսերենն ա աղավաղել ու ասում ա՝ игра сырая, ինքն էլ ա սիրել։ Հասկացա՞ր եմ ինչ որ դու։ Դե լավ, այսքանը, ցտեսություն բոլորին։